Ադրբեջանի վաստակավոր արտիստուհի Էլզա Սեիդջահանը, որ հայտարարել է, որ առաջիկայում ես համերգ եմ տալու Երևանում, ես չեմ բացառում, որ Նիկոլական վերնախավը ասի, ինչ ա եղել, բա գնում ենք խաղաղության, ինքը կգա այստեղ, կերգի, օրինակ, Թաթա Սիմոնյանին էլ կուղարկեն, կգնա Բաքվում կերգի էն Թաթա Սիմոնյանին, ով նախօրեին հրապարակում ասում էր. «Հորս արև, մորս արև, լավ ենք անում, քեֆ ենք անում»։ Կասի. «Հորս արև, մորս արև, լավ եմ անում, գնում եմ Բաքվում, երգում եմ»։ Էնպես որ ես չեմ զարմանա, որ առաջիկայում, ինչպես հայտարարել է Ադրբեջանի վաստակավոր արտիստուհի, մուղամ երգող Էլզա Սեիդջահանը, որ ես առաջիկայում պատրաստվում եմ մեծ համերգի Երևանում, էս ֆեյք խաղաղության կոնտենտում իբր փոխանակում անեն, էս ռեժիմին սիրողները գնան Բաքվում երգեն, նրանք էլ գան էստեղ երգեն։ Սա ձեզ համար ա, Նիկոլ ընտրողներ, հուսամ տոմսերը կառնեք, կգնաք և մուղամին ծափ կտաք։